Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Բաթումիում մայիսի 26-ի փողոցում բնակելի շենքը փլուզվել է։ Այս առիթով հետաքննություն է սկսվել տուժածների մասին, տեղեկությունները ճշտվում են դեռ։ Ներքին գործերի նախարարության կողմից Բաթումիի մայիսի 26-ի փողոցում բնակելի շենքի փլուզման մասին տեղեկությունը ստանալուն պես մոբիլիզացվել են փրկարարական և ոստիկանական ուժերը, ինչպես նաև տեղում են եղել շտապօգնության աշխատակիցները։ Ըստ նախնական տեղեկությունների փլուզվել է բնակելի շենքի մուտքը։ Դեպքի վայր ժամանալուն պես հրշեջ փրկարարները բնակչությանը տարահանել են փլուզված մուտքի հարևան բնակարաններից, ինչպես նաև փլատակների տակ մնացած մեքենաներից։ Տարածքը մաքրվել է փլատակներից, ընդացել են հալտիվ որոնողափրկարարական աշխատանքներ։ Փլուզման գործով հետաքննություն է սկսվել տուժածների մասին, տեղեկությունները դեռևս ճշտվում են։ Հրշեջ փրկարարների հետ մեկտեղ տեղում արդեն մոբիլիզացվել է հատուկ տեխնիկա։ Բացի այդ, մոբիլիզացված են ներքին գործերի նախարարության հատուկ առաջադրանքների բաժնի և փորձագիտական քրեագիտական վարչության աշխատակիցները։ Ըստ առկա տեղեկությունների, ավերակների տակ են մնացել շենքում բնակվող քաղաքացիները, որոնց որոնողական աշխատանքները շարունակվում են, կա նաև փոքր երեխա։ Բացի այդ, նաև տեղում արդեն փրկարարների հետ մեկտեղ եկել է Աջարյայի կառավարության նախագահ Թորնիկե Ռիժվածեն։ Մեր վարչապետը նույնպես ուղևորվել է Բաթումի, նաև ներքին գործերի նախարար Վախտանգ Գոմելաուրին։ Համավարակի սկզբից ի վեր 100 000 բնակչի հաշվով կորոնավիրուսի հետևանքով մահացությունների ցուցանիշով Վրաստանը աշխարհում զբաղեցնում է 14-րդ տեղը։ Այս մասին հրապարակում է արել New York Times-ը։ Վրաստանում մահացության ցուցանիշը 100 000 բնակչի հաշվով կազմում է 246 մարդ։ Ընդհանուր առմամբ երկրում համավարակի հետևանքով մահացել է 9134 մարդ։ Հրապարակված տեղեկությունների համաձայն համավարակի սկզբից ի վեր մահերի ամենաբարձր ցուցանիշը գրանցվել է Պերում, որտեղ բնակչի հաշվով մահացել է 614 մարդ, մահերի ընդհանուր թիվը 199559-ը։ Երկրորդ տեղում է Բոսնիա Հերցեգովինան 327 մահ 100 000 բնակչի հաշվով, իսկ Հյուսիսային Մակեդոնիան երրորդ տեղում է 324 մահ 100 000 բնակչի հաշվով։ Ստեփան Սվինդալ-Լարս ավտոճանապարհը այժմ բաց է։ Այս մասին տեղեկացրել են Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանությունից։ Վրաստանից դեպի Ռուսաստան ուղղությամբ ճանապարհին բեռնատարերի կուտակումների հիմնական պատճառը տրանսպորտային միջոցների մեծ հոսքներ և ռուսական կողմում ընթացող շինարարական աշխատանքները։ Ռուսական կողմը Լարսի անցակետում հիմնորոքում է իրականացնում։ Նման իրավիճակում Լարսի անցակետը որական 400 բեռնատար է անցնում, 100-ը հայկական։